Իմաս միայն կոնե Առանց քեզ էլ սեր չկա Թեկուզ աշխարհն իմն էլ լինի Քո նմանը էլ չեմ գտնի Դու միակն ես այս աշխարհում Հավատա ինձ քեզ եմ սիրում Մեր պայմանավորվածությունը ուժի մեջ էր, քանի դեռ ես բերդում էի։ Եվ ինչ փոխվեց։ Փոխվեց այն, որ հիմա չգիտեմ ինչ եմ ուզում։ Հնարավոր է, որ մի օր էլ դու ինձ օգնես, այնց ոնց որ ես քեզ օգնեցի տարիներ առաջ։ Դու հենց այնպես չես օգնել ինձ։ Ու ես ու դու իրար պարտք ու պահանջ չունենք։ Էդ էլ կորոշեմ, ունենք թե չէ։ Մամ։ Ամեն ինչ նորմալ է։ Շնորհակալ եմ։ Փաստորեն սխալ էի մտել։ Մերսի։ Ինչի որ փողոցն է պետք։ Չէ, ապեր, արդեն իմացա, մերսի։ Ինչ է։ Ոչ մի բան։ Արի տուն գնանք։ Բայց ոնց որ ուրիշ թեմայով էի կա խոսում։ Արսե, տաքսու վարորդի հետ ինչից պիտի խոսեմ ես։ Հետաքրքիր տղա ես, արի տուն, արի։ Երևանի սիրուն աղջիկ Ունքերդ կամար Հաստատ գիտեմ, որ ծնվել ես Միայն ինձ համար Մեր տանն էլ կնստենք է։ Մեր տանն է կարող։ Գործդ ոնց է, հավանում ես։ Հա, նորմալ է։ Յա, հավաքերին, հա։ Հա, էլ իրա ձայնն է։ Միայն Հավաքերի։ Յա, տղեկ ջան, ոնց եք։ Լավ ցավդ տանեմ, դու ոնց ես։ Ես ինչ ես անում։ Ավակերուն ինչ է։ Լավ եմ էլի, չեք տեսնում երգում եմ։ Միասին երգենք Երևանի։ Հավաքերի։ Հա ջան։ Գնանք տուն տանը կերկենք, հա։ Հայ ժողովուրդը քնած է։ Քնած են կամաց երգենք։ Երևանի սիրուն աղջիկ Ունքերդ կամար Հաստատ գիտեմ, որ ծնվել ես Այս տղի համար Ինձ պես անուշիկ Սիրունիկ յարուն ես Երևանի սիրուն աղջիկ Էլ ինչ դարդում ես Բաց, գորս որտեղ եք սենց խմել։ Մենք չենք խմել, հավաքերին է խմել։ Նոր տեսանք։ Հա, ոչինչ, նորմալ է։ Մեկ պատահում է։ Գնանք հավաքերի։ Գնանք տղա Բաբ, Մենես ինչ աշկա։ Արփինա, արս, չես հիշում։ Հավաքի աղջիկ։ Բաբ, ինչի ես խմել, հն։ Այս անաղջիկ ես երբ ես եք։
ոնց ես եկել։ Պապ ոնց են գալիս են։ Բա մեր է։ Կլինի հետո խոսենք։ Դու ինձ ասա, ինչի ես խմել։ Ոնց թե։ Այսօր ծնունդը տա։ Գնացել էի նշելու, Իսկ ես եկել էի, որ քեզ հետ նշեի ու դու տանը չէիր։ որ իմանայի գալու ես, կսպասեի միասին կնշեի։ Դե գնացինք տուն։ Հա, գնանք ծնունդդ նշենք։ Պապ, դու այսօր լավ նշել ես, վաղը կշարունակենք։ Երևանի սիրուն նահատի։ Ճամպրուկս թող մնա, վաղը կգամ կտանը։ Ես կբերեմ, դուք կարող են գնացեք։ Փաստորեն Արփին։ Այսքան տարի անց ինչի է եկել։ Չգիտեմ արս, կոնկրետ բան չասեց։ Այսքան տարի չէին հանդիպել։ Հանդիպել են գոր։ 2 տարի առաջ ավակերին գնացել է Մոսկվա։ Կարծեմ այդ մի անգամն է եղել։ Հետո Արփինից մեկ-մեկ նամակներ էր գրում, տենց կապ կար էլի։ Դե լավ, ներս գնանք, ես էլ ճամբրու կտանեմ։ Եկեք։ Այդ ջերմաչափը տուր տեսնեմ ինչքան է ջերմությունդ։ Չի իջնում, գիտես, արդեն անհանգստանում եմ։ Ման, բան էլ չկա, առավոտը լավ կլինի։ Չէ, սեն չի լինի։ Պետք է շտապօգնություն կանչեմ, թող գան գոնե մի դեղ ներարկեն։ Չեմ ուզում տաքությունը վրատ գիշերը անցկացնես։ Վաղն էլ տանից դուրս չես գա։ Մամ, լավ էլի չէ։ Ոչ, կմնաս տանը միջև լավանաս։ Մեզ մենակ բարդություններ ա մնում պակաս։ Այդ գիրքն է մի կողմ դիր, հա թող գլուխդ մի քիչ հանգստանա։ Տենց էլ վրաս չնայես։ Գոնե մի անգամ ասածս լսի։ Ես գնամ շտապօգնություն կանչեմ։ Էդ ով այսօր ժամին։ Մանենա։ Մանենա, բան չի չես պատասխանում։ Գլուխս ցավում է, մամ, մի ժամ խոսալու է։ Տարօրինակ է, գիտես, որ Մանեի զանգին չես պատասխանում։ Հո չեք վիճել։ Չէ, մամ։ Լավ ճիշտ ես, կպատասխանեմ չնեղանեմ։ Հա, ման։ Դա դու ես։ Հա, ման ջան։ Ուղղակի մի քիչ մրսել եմ, պարկած եմ։ Ինչ մանե, ինչ հիվանդ, ինչ ես խոսում։ Հա, թեյել եմ խմել։ Մաման ամբողջ օրը կողքս էր։ Լավ, հասկացա։ Գժվել ես, ինչի ես զանգել։ Բա ինչին ամակի չպատասխանեցիր։ Մեր մաման ամբողջ օրը կողքս է եղել։ Բայց ինչ ա եղել, որ դու իրոք հիվանդ ես։ Հա, երևի մրսել եմ, տաքություն ունեմ։ Ես եմ մեղավոր։ Այդ սրտին պետք է չմնայինք այդքան դուրսը։ Դու ինչ կապ ունես։ Համել լուրջ բան չկա, կլավանա։ Ինչ անեմ, լսի քո համար, ինչ կուզես բերեմ։ Հա։ Դու իրոք գիժ ես։ Մաման հիմա բժիշկ կա կանչում։ Ուրեմն շատ վատ ես։ Վայ, մահեր, լավ էլի։ Դու էլ մամայի նման ես։ Ասում եմ լավ եմ, ասում եմ չեմ, իջև չգանչես դուգեն, չեմ հանգստանա։ Վաղն էլ տանը կմնամ, ավելի լավ կլինի։ Դե մաման ճիշտ է անում, բայց լավ չի, որ քեզ չեմ տենալու վաղը։ Դե ոչինչ, մյուս օրը կհանդիպենք։ Դե գոնե մեր պատուհանիսն է քեզ տենամ։ Բակում ես։ Հաբա մտածում ես կարայի քեզնից երկար հեռու մնայի։ Դու գիժ ես։ Լավ է, չէ՞։ Շատ։ Տաթև։ Մամ, Եկա։ Եթե չես անում պատուհանի մոտ։ ինձ տված շտապօգնության մեքենան է, ուզում էի նայի։ Նոր եմ զանգ տվել, մի 10 րոպե կանցնի միջև գան։ Արի պարկի արագացրու։ Լավ, ման ջան, մենք վաղ կխոսենք։ Լավ, կխոսենք։
Սահկառատ եւ շահավետ գարուն Կերամա Մարացիում։ Մինչև ապրիլի 7-ը 35-ից 70% գլխապտույտ իջեցված գներ ծաղկազարդ կերամիկական դեկորատիվ էլեմենտների համար։ Կերամա Մարացի, Դավիթ Անհախտի 6։ Երանի շենոն աղջի անքերդ կան Պապ Ես խմի, հա, պապ ջան Խմեցի Դանի Նա պատմի Ես ոնց է եղել ես, հա? Պապ ջան, արի դու հիմա քնի, հանգստացի, մենք վաղը լրիվ կխոսենք, հա? Կպատմեմ քեզ ամեն ինչ։ Ոնց եք։ Կներես, շատ ծանր էր, չէ՞ ճամպրուկս։ Չէ, բան չկա։ Ոնց է Սավակեր։ Լավ, ավակին ինչ է եղել ու։ Դե լավ, ես գնամ, դու քնի հանգստացի, վաղը կգամ կխոսենք։ Ուր ես գնում։ Այսօր ես հրեշտակից ծնունդն է։ Նստի մի բաժակ խմենք, շնորհավորենք։ Պապ ջան, խնդրում եմ էլի, այսօր քնի խոստանում եմ վաղը մի լավ ծնունդս կնշենք, լավ։ Արփին ճիշտ է ասում, Ավակերի։ Դու քնի հանգստացի, վաղը տեղին կնշենք։ Դեղ։ Ջահել եք, է։ Երանից ես բան չեք հասկանում։ Ես քեզ ճանապարհ եմ։ Կներես, բայց ես քեզ չհիշեցի, դու… Գորն եմ։ Մի քանի տողն այն կողմ էինք ապրում։ Գոր… Հա, հիշեցի, դուք կարծեմ դարբնոց ունեիք, չէ՞։ Հա, ունեինք։ Գիտեմ, պապան պատմել է, թե ինչ է եղել։ Արդեն կարևոր չի։ Մի բան եմ ուզում հարցնել, մենակ խնդրում եմ, որ անկեղծ պատասխանես։ Պապան միշտ է սենց, դե նկատի ունեմ։ Սենց։ Չէ։ Ընդհանրապես առաջի անգամ տեսնում եմ սենց խմած։ Հաստատ, թե չես ասում, որ չնեղվեմ։ Նեղվելու բան չկա, հանգիստ է։ Ուսով եմ։ Դե լավ, ես գնամ։ Որ պետք լինեմ, համարս պապայի տեղախոսի մեջ կա, անպայման կզանգես։ Լավ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարդ Կարանք խոսանք։ Տների բայց մեկ շտապում։ Հա, ես էլ եմ շտապում։ Ուղղակի մի հատ օգնելու բան կա, էլի։ Դե ձեզ ջան դու էլ ես էլի իմ տարիքին եղել, պետք է հասկանաս։ Բժիշկ չենք բարձանում։ Մի րոպե։ Լավ, ասա տեսնեմ ինչ ա եղել։ Մաման ասաց, որ եկել էր։ Մամատ մեր նշանдрեկի համար ուզում է ինչ-որ խնջույք կազմակերպենք։ Ես էլ չմերժեցի։ Ճիշտ էլ արեցի։ Հեսա թող պապատել գա, մի անգամից հարսանիքի համար էլ կխոսա։ Այն օրը, որ դու դառնաս իմ, ես աշխարհի ամենաերջանիկ մարդն եմ լինելու։ Արսեն, ինչի՞ ես տենց մեծ պատասխանատվության առատ ինձ կանգնեցնում։
Իմ ամբողջ կյանքն է քո ձեռքերում։ Կներեք։ Նենե ջան, ես հիմա գնամ առավոտյան կգամ, լավ։ Լավ Ալինա ջան, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Այ խելարխի չէ իր ասե որ տանը մարդ կա։ Որսեմ բայց ոնց վախեց։ Քխնդաս գոչ կանաս։ Համեցեք բժիշկ ջան, անցեք, ներս անցեք։ Որտեղ է իմանալ։ Այստեղ եկեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դասում եմ ինչ գանգատներ ունեք։ Տաքությունը քանի ժամա չի իջնում բժիշկ։ Շատ բարձր է։ Ինչ անում եմ ոչ մի կերպ չի իջնում ջերմությունը։ Ու ինչ դեղ եք տվել։ Պարացետամոլ եմ տվել եւ լիմոնով թեյ։ Լավ, բարձր ես պիտի թոքերը լսեմ։ Մի քիչ առաջ նստի ու հագուստվել եմ բարձրացնում, հա։ Անունդ ինչ է։ Տաթևիկ։ Տաթևիկ ջան, ես բժիշկ եմ։ Ինձանից ամաչել պետք չի, պիտի թոքերը լսեմ, որպեսզի համոզվեմ, որ թոքերում մտ ամեն ինչ լավ է մաքուր։ Դավիթ, դու ներարկիչները պատրաստի։ Նորից։ Պրիատել։ Պրիատել։ Խորը։ Վերջ, ապրես։ Ոնց է բժիշկ։ Ամեն ինչ նորմալ է, մի անհանգստացեք, ոչ բան չկա։ Ոնց շատ լավ է։ Մեր նոր աշխատողն է, ուրախանում է, որ կանչելով չի լինում։ Լավ, Դավիթ, դենա դու դեղը պատրաստի։ Բժիշկ պիտի ծագես հիմա։ Այդ տղա, ուրիշ կերպ էլ ոնց պիտի դեղը ներարկի, իհարկե պիտի ծակի։ Ասում եմ, չէ, նոր աշխատողը պետք չի ուշադրություն դարձնել։ Ուղղակի հոգնած է, հերթափոխի մեջ ամեն օր։ Հա, չի հասկանում ինչա խոսում։ Լավ, պարզա։ Հիմա բակի հանգստացի, բայց անկողնային ռեժիմը անպայման կպահպանես, լավ։ Դե քեզ առողջ։ Մերսի։ Շնորհակալություն բժիշկ ջան։ Բժիշկ։ Ձեր այս տղան շատ տարօրինակ է երևում։ Չէ, ամեն ինչ նորմալ է, ուղղակի հոգնած է։ Մի անհանգստացեք։ Աշոտարի։ Հա, բան եմ անում, գալիս եմ։ Դե ձեզ առողջ։ Մերսի։
Լավ եմ բալիկս, ոնց ես հիմա։ Լավ եմ, մամ։ Բայց այդ բժիշկները ինչ-որ շատ տարօրինակ էին։ Այդ տղայի անունն էլ մեկ Դավիթ ասեց, հետո էլ ոնց որ Աշոտ ասեց։ Հա, չնկատեցի։ Դե լավ, մի խոսքով դա էական չի։ Կարևորը դու լավ լինես, աղջիկ ջան։ Դու հիմա պետքա միայն պառկես։ Լսեցի՞ր, չէ՞ բժիշկը ինչ ասեց, անկողնային ռեժիմ։ Հա, մամ, արդեն կքնեմ։ Հա, բալիկս, քնի, բարի գիշեր, աղջիկս։ Բարի գիշեր։ Բժիշկ ջան, մերսի շատ։ Ես կյանքում իմ համար քիչ մարդալավություն արել։ Հասկանում եմ, քեզ գիտեմ էլի չէ, ես էլ եմ սիրահարվել։ Բախներս բերես մայրը չհասկացավ։ Հա, իրոք, ուղղակի ժողովուրդ ջան, իմ անունը ոչ Դավիթ է, ոչ էլ Աշոտ է, Մհեր է իմ անունը։ Դե լավ, դե մենք գնացինք, հաջողություն ձեզ։ Հաջողություն ձեզ։ Մերսի շատ։ Համաշկոտս ոնց ես։ Մայրդ ոնց էիր տենց բան արել։ Բա որ մաման հասկանար։ Իմ համար մեկ էր, եթե ես քեզ չտենայի, հաստատ մինչև վաղը չէի դիմանա։ Հույսով եմ վաղն էլ չես հենց մի բան չես մոկոնի։ Լավ, վաղը մի կերպ կդիմանամ, բայց դու ուլի մի հատ քո աջալի տակ նայի։ Ինչ անեմ։ Դե ասում մի հատ այդ աջալի տակ նայի, որտեղ որ ես նստել էի։ Իսկ ոնց ես հաջողացրել։ Այդ կարևոր չի, դու կեր որ շուտ լավանաս։ Կախարդական է։ Կախարդական շոկոլադ։ Այդ աշխարհի ամենաբուժիչ կախարդական շոկոլադն է։ Դե լավ, դու հիմա պետք է հանգստանաս ու քնես։ Երկար չեմ ուզում խոսանք։ Լավ, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Դե անջատի։ Չէ, դու անջատի։ Լավ էլի Մհեր։ Լավ, անջատում եմ։ Դե խելոք կպայես քեզ։ Լավ, բարի գիշեր։ Կյանքը մի վայրկյանում կարող է փոխվել։ Մի օր առաջ դու ամենասովորական մարդն էիր, ոչինչով չէիր տարբերվում ուրիշներից։ Մի օրում, մի րոպեում, մի վայրկյանում դառնում ես աշխարհի կենտրոնում։ Սկսում է թվալ, որ մոլորակը քո շուրջն է պտտվում, որ բոլորը փողոցում նայում են քեզ ու գիտեն, թե ինչ ես անում։ Գիտեն, որ դու աշխարհի ամենաերջանիկ մարդն ես։ Որովհետև ինչ-որ միտեղ քայլում է քո երջանկությունը, ձեռքերը գրպաններում դրած, քայլում է ու քո մասին է մտածում։ Եթե աշխարհում պայքարելու արժանի ինչ-որ բան կա, ուրեմն դա հենց այդ վայրկյանն է, այդ պահը։ Եթե պիտի զոհես ինչ-որ բան, ուրեմն միայն հանուն սիրո, միայն հանուն ամենաթաքուն երազանքների, որոնց մասին ոչ ոքի չես կարող ասել։ Միայն դու գիտես, թե ինչ գնով է քեզ տրվել երջանկությունը։ Միայն դու կարող ես ճիշտ գնահատել ունեցածդ ու կորցրած, որովհետև ուրիշ ոչ ոք քո անցած ճանապարհը չի անցել։
Ոչ ոք քո կաշվի մեջ չի եղել։ Ու չի զգացել մենակությունը այնպես, ինչպես դու ես զգացել։ Սուր ծակոցով, ուղիղ սրտիդ մեջ։ Ու մենակությունդ քեզ օտար է դարձրել։ Օտար աշխարհին, մարդկանց։ Մինչ այն պահը, երբ հայտնվել է մեկը, ով ձեռքերը գրպաններում դրած, շփտալով քայլում է ինչ-որ տեղ ու մտածում քո մասին։ Բախեցրի շան աղջիկ։ Դու այստեղ ինչ գործում ես։ Արփի։ Այ պապա, ես հիշում որ երեք եկել էի, այդքան խմել էի։ Շատ լավ էլ հիշում եմ։ Չէ, գալը չեմ հիշում հաստատ։ Դե լավ, արի նորից հանդիպենք։ Բարև պապ ջան։ Գիտես քեզ ոնց էի կարոտել։ Հա։ Դե հիմա ասա ինչ է եղել, հա։ Ինչ ես եկել։ Բանա պատա է։ Ոչ մի բան։ Ես էլ հավատացի։ Պապ ուղղակի եմ եկել։ Դեմ ես։ Չէ։ Դեմ չեմ։ Բայց զարմանում եմ։ Ես կան տարի անգիստ ապրում էիր, մտքովդ էլ չէր անցնում գալ։ Զարմանում եմ, մերդ ոնց է թողել, որ հենց այնպես գաս։ Պապա, ես արդեն չափած մարդ եմ ու ինքս եմ որոշում որտեղ եմ ուզում ապրել ու ում հետ եմ ուզում ապրել։ Հա, ճիշտ ասա, ինչ է եղել։ Լավ, պապ։ Եթե շատ ես ուզում, կասեմ։ Մամայի հետ եմ վիճել։ Ինչի՞ եմ։ Պապ, ես չեմ ուզում էլ իր հետ ապրեմ, ես եկել եմ ու քո հետ եմ ապրելու։ Սկանդարի հանգիստ ապրել ես։ Ոչ մի պրոբլեմ էլ չկար։ Մտքովդ էլ չէր անցնում այստեղ գալ։ Պապ, դու չէիր ասում, որ ամեն մարդ պետք է իր հայրենիքում ապրի։ Ես էլ եկել եմ իմ հայրենիքում ապրեմ։ Բա մայրդ մենակա։ Ասում եմ մայրդ մենակա թե։ Պապ, չգիտեմ։
Ընդհանրապես քեզ համար մեկ չի մաման մենակա թե չէ։ Օրինակ ինձ համար լրիվ միևնույն է։ Լավ։ Բարձա, հասկացա։ Պապ, ես ուզում եմ քո տանը ապրեմ։ Դեմ չես, չէ՞։ Չէ, աղջիկ չեմ, շատ ուրախ։ Դե լավ, հիմա մի հատ հարց տամ։ Ասա։ Ինչ ենք ուտելու։ Տատս կասել ոտներս։ Աղջիկը դու ես։ Վեր կաստես ինչ ես անում։ Ինչ ես պատրաստում հորդ համար։ Շփշփա։ Ես արկե։ Բա։ Երկացվե, տեսնեմ մեր ինչ-որ բան սովորացրել եք ես, թե մենակ վրաս գոռալ գիտի մեր հետ։ Բարի լույս։ Կարող հեսա այսքանն եմ կարող։ Էքուց կաշխատեմ շատ լինի։ Քանի օրա նույն բանն ես ասում, արա։ Ուշքը տուրա։ Զարդնար։ Գիժու լես կարո։ Հենց ինչ ես անում։ Վտանգստացի հələ։ Հարա լսում ես։ Հարա ես կամար երեխա չեմ, լսում ես։ Երեխա չեմ։ Էս ինչ առիսկը տարա։ Հանգստացեք հələ։ Էս ինչ եք անում։ Հարա լսի քեզ ինչ եմ ասում ուշադիր։ Ստե ոչ մեկ քո երեխան չի, լսում ես։ Եթե ուզում ես ստե մեր հետ ապրես, ուրեմն մեզ հավասար պահի քեզ։ Եթե չէ, ուրեմն հաջողություն քեզ։ Սենց, հա։ Լեզուներդ այսքան երկար էլ է, հա։ Գիտես քանի օրա քեզ տես սպասում եմ։ Տեղյակ ես։ Գործ ունեի։ Կամ էլ մի րոպե, եթե գործ ունենայի, պետք է սենց աներ, հա։ Մի հատ հանգստացեք երկուսդ էլ։ Նստեք նորմալ խոսանք։ Ու ձենները կամած։ Առանց էդ էլ հարևանների աչքի լույսը չընկնեց, չանեք էս տնից զրկվենք։ Ճիշտ ասում Թումոն, պետք չի որ կռենք, նստի։ Համաձայն եմ, էլ առաջվա երեխեքը չեք, բայց այդ որոշի բան չի փոխվում։ Ես եմ ստե գլավնին կինո, ու ես եմ որոշում ներկայացնում։ Ու որ ասում իրիկունը պետք է տուն ելնես, որտեվ հետդ խոսալու բան կա, նշանակում պետք է տուն ելնես։ Ասեցի արդեն որ գործ ունեի։ Ինչ գործ։ Աղբորը տեստես ոգևորվել ես։ Տես մի նային գերոջը, Թումոն բան չի ասել։ Կարո ուշադիր լսի, այս թեման սաղի համար փագ է։ Թումոյի համար էլ է փագ, ու մանավանդ քո համար։ Ստե ես եմ որոշում իմ համար որ թեման է փակ ու որն է բաց։ Լավ ասածդ ինչ է ասա։ Ասածս այն է, որ ճիշտ է տարիներ է անցել, բայց մեկ այլի շեֆը ես եմ։ Շատ բան է փոխվել, Կարո։ Էլ առաջմանը չի կարա լինի, ոչ մի բան, ու էդի դու լավ գիտես։ Այ եթե իրիկունը բարեհաճեիր տուն գայր, կիմանայիր ինչ եմ առաջարկում։ Հա հիմա ասա, հասկանամ ինչ ես ասում։ Կաշխատենք 50-50։ Ես ձեզ գործ կտամ, դուք ինձ դրանից իմ փայը կտաք։ Հա, ավելի լավը պահակություն անեք, թե մի 2 տարի լավ աշխատեք, հետո լավ էլ ապրեք։ Կմտածենք մենք։ Չէ, ժամանակ չկա մտածելու։ Ինձ հիմա պիտի պատասխան տաք։ Ես չեմ կարող այդքան սպասեմ։ Կամ հետըսեք, կամ չէ։
Սպասի խոսալու բան կա։ Գործից հետո մեր։ Ապրես։ Ճիշտ որոշում կայացրիր։ Ալինա։ Ալինա ջան, քեզ որ խնդրեմ երեկոյան կարող ես տոլմա ու բաղլավա սարքել։ Իհարկե։ Մերսի։ Պապան երեկոյան գալու է, ուզում եմ սեղանին իր սիրած ուտելիքները լինեն։ Շատ լավ։ Լավ։ Դե ես գնացի դասի, եթե ինչ-որ հարցեր լինեն, կարող ես զանգել։ Լավ։ Վերջը տես գնացինք, շատ ծիծաղալու պատմություն ստացվեց։ Հոգնած չէ՞։ Արյոր տղեկ։ Ոնց եք։ Լավ, ասացինք չհանգստանանք կոֆե խմենք, անցնենք աշխատել։ Կարողա դու ուզես։ Չէ, պետք չի։ Հանգիստ խմեք։ Ուր 2 ժամից կհասնի, հանգստացեք։ Դու արի խոսալու բան կա։ Անուն ոնց է։ Թումո ասա։ Նորմալ անուն չունես։ Ինչ վատ անուն ա, որ ազգանունս Թումանյանն է, Թումո են ասա։ Բարձր։ Լսի, քեզ մի բան պետք է հարցնեմ։ Ինչ։ Երեկվա հետի տղու անուն ինչ է։ Իսկական անուն։ Չինոյի։ Հա, իրա։ Ինչ դա պետք Չինոյի անունը։ Եթե հարցնում եմ, ուրեմն պետք է։ Իր անունը քեզ ոչ մի բան չի ասի։ Այդ արդեն ես կիմանամ ինչ-որ բան կասի, թե չի ասի։ Հարցն է իրեք։ Դե մտ կանգնած էր, ինչ չհարցվեցի։ Կամ էլ ավելի ուշադիր նայեի։ Ինչ նկատի ունես։ Ինչի պետք է ուշադիր նայի։ Անունն ինչ է։ Դու ինձ անունն ասա։ Էրո։ Էրոյ անունը։ Էրո։ Հա։ Всё։ Այսքանը։ Ծաղկառատ եւ շահավետ գարուն կերամա մարացիում։ Մինչև ապրիլի 7-ը 35-ից 70% գլխապտույտ իջեցված գներ ծաղկազարդ կերամիկական դեկորատիվ էլեմենտների համար։ Կերամա մարացի։ Դավիթ Անհախտի 6։ Լիլիթ ինչ է եղել։ Ձենդ անհանգիստ էր։ Ներիր Վահագ, որ ուղղակի ստիպված եմ էլի քեզ անհանգստացնել։ Ոնց որ տեսնում եմ, բավական լուրջ բան ա եղել։ Հա, այն Կարոյին եմ տեսել։ Ում։ Դե այն Կարոյին էլի, որ Լորի հետ բանտում էին նստած։ Որտեղ ես տեսել։ Հարցնել հենց այդ է, որ մեր փողոցում եմ տեսել, համարյա մեր տան դիմաց։ Ինչի էր եկել։ Չգիտեմ, բայց ճանաչեց ինձ, հասկանում ես,
Հիշեց ինձ։ Խոսել ես հետը։ Հա, խոսել եմ ու ես կարծում եմ, որ ամեն ինչ դրանով չի վերջանա։ Ու ես վախենում եմ, շատ եմ վախենում, որ ամեն ինչ կարող է ջրի երես դուրս գալ։ Դա նրա շահերից չի բխում։ Բայց ինքը բան չունի գործնելու։ Հասկանում ես, որևէ բան չունի գործնելու։ Ու ամեն ինչ հանգիստ կարող է պատմել։ Եվ Արսենին, եւ Կարենին, եւ որ ամենավատն է, կարող է Գոռին պատմել։ Դու վատ բան չես արել։ Հա, բայց իրանք ինչ չեն հասկանա։ Չեն հասկանա իրանք, ոչ մեկը։ Ու ես չգիտեմ, թե ինչ կլինի, եթե հանկարծ Արսենն իմանա, հասկանա, որ ես այսքան ժամանակ նման բան եմ արել, իրա թիկունքի ետևում խաբել եմ իրան, նման բաներ եմ արել։ Լավ, ես նրան կգտնեմ։ Դժվար բան չի գտնել է եւ խոսել։ Ամեն ինչ կանը որ բերանը փակի։ Բայց դու էլ ամեն ինչից խոճապի մի մատնები։ Լավ, շնորհակալ եմ շատ։ Շատ շնորհակալ եմ։ Ու ես սրա մասին ուրիշ ոչ մեկի հետ չէի կարող խոսել։ Ինչ ա եղել։ Լիլիթ ինձ նայ։ Բարև ձեզ։ Այ քեզ հետաքրքիր հանդիպում։ Կարեն, մի ցինիկացի։ Ես քո տանը կխոսամ։ Ես եմ Լիլիթին հրավիրել։ Շատ կարևոր բան ունենք խոսել։ Պետք չի, Վահագ։ Պետք չի։ Չէ, ինչի։ Թող պաշտպանի։ Թող պաշտպանի, ես էլ ձևացնեմ, թե հավատացի։ Կարեն, ավելի լավ է դու քեզ նայի կողքից։ Նայի քեզ ու տես, թե ում հետ ես։ Ու ոչ մեկին չպիտակավորես, չհամարձակվես, դու իրավունք չունես, ինքդ անամոթ ես, ուրիշներին ես այդ վերագրում։ Միայն փորձի։ Ձեռքդ կկոտրեմ։ Եթե ես քեզ մի անգամ էլ Լիլիթի հետ տեսա, Բա հիմա ինչ ենք անելու, տրամադրությունը սնգով։ արա դու սուս մնա, հա? Սուս մնա! Ու հավեսը չկա։ Զամոք ինչի չես սարքել։ Գոր լսի, բայց հաստատ ստեղ եմ մոռացել։ Դե ես ինչ իմանամ։ Լավ, համբեր ես եմ անգամ կզանգեմ քեզ։ Կատարողական հիմնարկ Աբովյան Գոր Սնամետի ձերագի
Ես քեզ ասել եմ երեխուց հեռու մնա։ Ինչ ես եկել, գնա աստեղից։ Ման։ Լիլիթ, կանգնի, սպասի։ Չեմ կարծում, որ դա քեզ համար նորություն է։ Բայց հասարակական վայրում, հա, այդ անբարոյականի ներկայությամբ ինձ վրա ձեռք բարձրացնի, հա, այդ դա ինձ համար նորություն է։ Իսկ ոչ հասարակական վայրում։ Сейчас սերը կրկտ մացի հետս գեր։ Ապս, ասեկել ես արդեն։ Ինչ կա։ Քեզ ուզում եմ մի բան հարցնել, բայց պիտի անկեղծ պատասխանես։ Ինչ ասում։ Երբ որ գորը բանտում էր, դու իրան նամակ գրել ես։ Ասում ես Չինոյի աղբերը ինքն է։ Հա, ինքը ճանաչեց։ Թումոն էլ ասեց մեր մոտ ընդունված թազա աշխատող է։ Դրանք էտով է։